Ընդամենը 15 օր Կերամամարացին հայտարարում է 25% զեղչ աշխարհի լավագույնների ցանկում ընդգրկված իտալական Ատրիա Մարացի և գերմանական Կերամակ ընկերությունների ամբողջ սանիտարական կերամիկայի համար։ Գերմանական որակը և իտալական բարձրաճաշակ դիզայնը դեկտեմբերի 1-ից 15-ը 25% զեղչով ձեզ համար։ Կերամա Մարացի։ Ալո։ Կներես ինձ։ Հակաժները չեմ ավատում, Կարենը։ Հա, ընդունում եմ։ Ես չի պիտի նման ձևով արձագանքեի քո հարցին։ Նարեն քո ընկերն է եղել, ու դու բնականաբար անհանգստանում ես։ Կարենը, կարևորը, որ դու հասկացել ես, որ ես այդ հարցը առանց հետի մտք եմ տվել։ Բայց եթե դու քեզ պիտի վատը զգացես, երբեք էլ քեզ նարի մասին չեմ հարցնի։ Չէ, վատ չեմ զգում։ Նարեկ, Նարեն խելագարվել է։ Ի՞նչ։ Չհասկացա, ի՞նչ նկատի ունես խելագարվելը։ Երեխու հետ կապված ստրեսից հոգեկան խանգարում ա ստացել։ Նարենը ոնց կարա տենց բան լինի։ Նարեն այդքան ուժեղ աղջիկ էր, դիմացկուն էր, ոնց կարա խելագարվի։ Նարեկ, կարող է խաբում եմ։ Կարինը Նարեն երեխայի ասպասում, չէ։ Հա։ Բա հիմա ինչ ա լինելու, բժիշկները ինչ են ասում։ Չգիտենք ինչ կլինի։ Հիմա բժիշկները նորմալ բուժում չեն կարող նշանակել։ Լավ, Նարեկ, ես էլ չեմ կարող խոսել։ Կարնալավ, եթե հանկարծ փոփոխություն լինի, ինձ անպայման տեղակպես, լավ։ Լավ։ Հարս դուրս է ինք անել։ Համբերի էլի Ռուզան, ոնց որ նեղացել է հարովը։ Սպասի գամ տեսնեմ։ Ալա դուրնա, երևի գագիկնա։ Արա գացրու։ Ռուզ դուրը բաց շորս հակովս չի լինում։ Բա ինչ ես անելու։ Բարև ձեզ։ Ալան։ Պատրաստվում է։ Դուք Ալայի։ Գերուհին եմ, Ռուզան։ Գագիկ։ Խնդրեմ, համեցեք։ Շնորհակալ։
Սուր չկխմեք։ Չէ, շնորհակալություն, մենք արդեն դուրս ենք գալիս։ Գնամ տեսնեմ Ալանին ինչ եղավ։ Ես շատ ուշացա։ Դու սեի պյու մոլտո բելեցա։ Ինչ? Դուք ծնցող հրաշալի գեղեցկություն ունեք։ Շնորհակալ եմ։ Գնանք։ Գնանք։ Լավ, ես գնամ արդեն։ Հարուզան, մենք հետո կխոսենք։ Գնանք։ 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 Ասեմ, եթե երկոր էլ ուժգայիք, ես էլ էի գարը ձեր մոտ։ Դու չանտանելի նայց սոֆան։ Իրա պատճառով երկորը հեռախոսը սանջատաց եմ պահում։ Էլի նույն տուպիկն է։ Սոֆան չպրի Հայաստանում մնա։ Որ իմանա, եկել եք հաստատ երկրից չի գնա։ Ո, իրա չգնալով չի։ Ես ինչ պատիժ է, չգիտեմ ինչ անեմ։ Դե ու չեմ կարատամ սպանեմ, Հայկ։ Չնայած ես քեզ ասեմ, որ սա շարունակվեց։ Ավել մի, աղջիկը քեզ շատ է սիրում, դու էլ ուզում ես սպանես։ Ինձ սիրել, Հայկ, դու չգիտես, որ սոֆան խելագարի մեկնա։ Դավիթ, աղբոր պես, այսօր կամ վաղը գնա սոֆային տես։ Ամառս չեմ կարա փոխեմ, կարևոր զանգեր ունեմ։ Մեկ ամի օր իմանալու ա, որ եկել եք։ Ճիշտ է։ Ասեն, գիտես։ Հա, տամ։ Չէ, վաղը գնաս։ Այսօր հաստատ չեմ գնալու։ Երեխեն։ Երեխեն ինչ։ Երեխեն հազիվ երեխա է դառել։ Խաղվել է։ Սոֆան թունավորում է երեխու մանկությունը։ Բայց իմացի, որ դժվար է լինելու։ Սոֆան մարտական է դրամատրված։ Որպես ինչ վերկացավ գնաց, ես չեմ հասկանում։ Ստիկները լավ է իրար հետ խաղում է ժողովուրդ։ Ես ուր եմ առաս։ Գնացել է Նարային տեսնելու։ Մենակ։ Հա, մենակ։ Գլուխը տնկեց ու գնաց։ Ոայ։ Բայց մենք որոշեցինք, որ վաղը գնանք միասին։ Շատ շատ էր կարոտել Նարեին, որոշեց, որ հիմա գնա։ Կարոտել էր, էլ ոնց կլիներ։ Դավիթ իրա բերանով ասեց, թող մնա, վաղը իրար հետ կգնանք։ Ես գիտեմ այդ աղջիկը վերջի իրա ձեռքով քանդելու է իր ընտանիքը։ Մամ, լավ էլի կամաց խոսի, երեխեքը կլսեն։ Զինա, որ գնացել է քրոջը տեսնելու, այդ նշանակում ընտանիքը պետք է քանդվի։ Ոչ, դրա համար չէ։ Այլ նրա համար, որ իրա ամուսնուն կարող է դուր չգա, որ իրա կինը առանց իրան տեղյակ պահելու ինքնագլուխ թողել ու գնացել է։ Հիմա հասկացար ինչի համար։ Ինչի՞։ Որ երեխին գնացել է քրոջը տեսնելու, այդ նշանակում է մարդու խոսքը հաշվի չի առել։ Մեկը կողքից լսող լինի, կմտածի դու ամբողջ կյանքդ ամուսնուդ խոսքով ես շարժվել։ Այո,
ոչ միայն ամուսնուս խոսքով եմ շարժվել, այլ գլուխս կախ բոլորիդ առաջ հլը հնազան ծառայել եմ։ Մամ, ինչ կլինի, մի վիճեք իրար հետ։ Վայ, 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 խեղ զինա, ես ինչ ծանր կյանքով ես ապրել։ Մամ, տատջան, մի վիճեք, վերջ տվեք ես անիմաստ կռվին։ Այո, շատ ծանր, ծանրը հլը են խոսքը չի։ Եվ ընդհանրապես ես զարմանում եմ, ոնց եմ կարողացել ամբողջ կյանքս քո շնչի տակ ապրել։ Հլը դու ես բողոքում, դու ես բողոքում, քարաններին տեղը չեր դիմանա, տերաքեր։ Լսիս կեսուր։ Վայ մա, ոնց որ թե դուրնա, երևի Դավիթ նա եկել է երեխու հետևից։ Դե որ Դավիթն արագաց ու գնա դուրը բաց արա։ Մարդ չկար, երևի ինձ էր թվացել, բայց Մարան ասել է, որ Դավիթը շուտ է գալու երեխու հետևից, այնպես որ հեսա երևի ինքը ուր որ է կգա։ Ճշտել եմ, ասացին այդ կազմակերպությունը Ռուսաստանում մեծ գործեր արել, ժամանակին էլ փողը տվել է, նես որ քեզ տված ինֆորմացիան սխալ է եղել։ Լավ է, լավ, ուրեմն հենց վաղը պայմանագիրը կկնքենք։ Այս կարողա՞ Մարկը դեմ լինի դրան։ Մարկը հիմա այն վիճակում չի, որ օֆիսի գործերով հետաքրքրվի, բայց ես հիմա իրան կզանգեմ, հետո կխոսեմ։ Շատ քիչ ժամանակ մնացել փոքրիկս, շուտով դու լույս աշխարհ կգաս։ Եղբայրդ շատ կուրախանա, մենակ դժվար է, ես մենակ եմ մեծացել ու շատ տխուր էր, բայց հիմա Ռոբերտիկի համար էլ է տխուր, ինքը մենակը, հիվանդանոցում։ Խոստանում եմ փոքրիկս, միջև քո ծնվելը եղբայրդ տանը կլինի, անպայման, ես իրան տուն կբերեմ, չեմ թողնի, որ դու մենակ մեծանաս։ Մենք բոլորս միասին կլինենք։ Ու մեզ ոչ ոք չի բաժանի, ոչ ոք։ Երբ է տենց բան եղել, ինչի ինձ միատ չեք ասել։ Լավ, բժիշկները ինչ են ասում։ Մարի ձեզ։ Հարամնուրը։ Դուք պայմանավորվածություն ունեք։ Հա, պայմանավորված եմ։ Կասեք ձեր անունը, ազգանունը։ Վայ տեր աստված, աղջիկ ջան, ավելի լավ Արամի կաբինետի տեղն ասա։ Տիկին։ Ինչ տիկին, բարդ բան արծրի, որ լեզուդ կապ ընգավ։ Թե ինչ եմ սրան արծրնում։ Սպասեք, տիկին։ Այս լավ բան չասեցի։ Ինչ ասի։ Դու խտ մի կցի, Մար, հույս ունենանք, որ դեղերից հետո վիճակը դեպի լավը կգնա։ Ես քեզ էլ եկի զանգեմ։ Չոր բան է եղել։ Կա
հիմա անվտանգության աշխատակիցներին կկանչեմ։ Ոնց վախեցի, հա։ Լսի, աղջիկ, ես Ռոբերտի քույրն եմ, դա քեզ ինչ-որ բան ասում ա, թե չէ։ Ռոբերտ Մարկիչի՞։ Հա։ Միանգամից ասեիք, նման խնդիր չէր լինի։ Տեր Աստված ինձ համբերություն տուր։ Ուր է Արամը, որտեղ է։ Սա Կարինայի աշխատասենյակն է, եկեք ինձ հետ։ Բայց այն ժամանակ, որ մենք ընտեղ ենք, ամեն ինչ նորմալ էր։ Ոնց հասկացել երևույթները ձեզնից հետո է սկսվել, ինչ որ նկարներ տեսնելուց հետո է մտածել, որ դուք եք տարել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արամ, կներեք, տիկինը չսպասեց, որ զգուշացնեի։ Նորմալ եմ հասկացել։ Լավ։ Արամ, եթե ես ստեղանելու բան չունեմ, ես երևի գնամ, հա։ Չէ, մի քանի բան կա, բայց դրա մասին մաղ խոսեմ։ Հաջողություն։ Հաջողություն։ Հավատս չի գալիս։ Ես ինչ ա եղել, որ դու քո ոտքով եկել ես ինձ մոտ։ Արամ, ինձ փող ա պետք։ Փող։ Հա, ինչի զարմացար որ։ Զարմացա, որովհետև ինչքանով ես տեղյակ եմ, դու ընդհանրապես փողի խնդիր չունես։ Չէ, ես փողի խնդիր չունեմ։ Ես փողերը ստեղի չարժելու խնդիր ունեմ։ Դու գիտես, Արամ, այն դեպքից հետո ոստիկանությունը հսկողություն է սահմանել հաշիվներիս վրա, եթե ես դրանց հիմա ձեռք տամ, խնդիրներ կունենամ, իսկ դա ինձ ես պահին պետք չի։ Մի ռոպե, Ժաննա, ինչի համար քեզ պետք է գումարը, որ տենց վախենում ես, հա։ Տղա ջան, ես ոչ մի բանից չեմ վախենում, զգուշությունը դեռ վաղ չի, իսկ փողը ոչ թե ինձ ա պետք, այլ իմ հին ընկերներից, Բերթի ընկերներից մեկին ա պետք, խեղճի ինչ-որ տղաճ պատմության մեջ է անգել։ Հիմա ես պետք է իրան օգնեմ, ժամանակին ինքն էլ ինձ է օգնել։ Արձան, ու դու հիմա ուզում ես, որ ես քեզ այդ գումարը տամ, քանի որ եթե հաշվիցդ հանես այդ գումարը, ոստիկանությունը կիմանա, թե ինչի համար է քեզ այդ գումարը պետք, ու ընկերոջդ համար նոր խնդիրներ կառաջանան։ Գենետիկան հզոր բան է, շատ ճիշտ վերլուծություն արեցիր։ Հոսքը ուղղակի շատ մեծ գումարի մասին է, ու ընկերոջս այդ փողերը հենց վաղն են պետք, բնականաբար պարտքով։ Արա, մենակ չասես, որ չես օգնելու։ Առավոտից իրիգուն նույն երգն ես երգում, որ ուզում ես ինձ օգնել, ես քեզ հիմա տալիս եմ այդ հնարավորությունը, օգնի։ Լավ, ես ուզում եմ տեսնել այդ ընկերոջը։ Ինչի համար։ Չիմանամ, ում եմ օգնում։ Տղա ջան, դու ինձ ես օգնում, մնացած արդեն կարևոր չի։ Ժաննա, տալիս ես պայմանավորվում եք, միասին գնում ենք, ընկերոջը տեսնում ենք, ես հետ խոսում եմ, դրանից հետո որ գումար կտամ։ Լսի, դու ինձ լակոտի տեղ ես դրել։ Ես ոչ մի վիրավորական բան չասացի, եթե ինձ վստահում ես, ընկերոջդ հետ գծա ընթացնես։ Իսկ եթե դու ինձ վստահեիր, ես խոսակցությունը չէր լինի, այսինքն դու ինձ չես հավատում։ Լավ։ Դա Արամ տղա, ես առաջի ու վերջի անգամ էր, որ ես քեզ ինչ-որ հարցով դիմեցի։ Հաշվի, դու ընդհանրապես հորաքույր չես ունեցել, չես իմացել հորաքրոջդ գոյության մասին։ Սպասի, Ժաննա։ Ժաննա, սպասի։
Աննա, սպասի։ Ինչ, ինչի սպասեմ ես քեզանից օգնություն խնդրեցի, դու ինձ մերժեցիր, Արամ։ Հա, բայց։ Ինչ բայց, փոշմանեցիր, հա։ Ժաննա, արի միտեղ նստենք, հանգիստ խոսանք, ես ուզում եմ հասկանամ իրականում այդ գումարը քեզ ինչի համար է պետք։ Դու ոչ մի բան էլ չես ուզում հասկանաս, Արամ, դու կասկածում ես ինձ, չես հավատում։ Լսի, միգուցե քո կասկածների մասին գրած ոստիկանությունում։ Արդեն վիրավորում ես։ Ես եմ քեզ վիրավորում, հա, Արամ, չէ։ Է դու ինքդ ես քեզ վիրավորում։ Ես քեզանից նման վերաբերմունք չէի սպասում։ Ասենք ոչինչ, Արամ, շատ բանի եմ դիմացել, սրան էլ կդիմանամ։ Սպասիք, խոսենք։ Ժաննա։ Գնացինք, արագ։ Քշեք, արագ։ Ջան, քինոնա։ Բարև ձեզ։ Պետք է գեծես կոկտեյլ։ Չէ, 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 պետք չի, ներս անցի ինձ։ Չի գիտեի, որ Հայաստանում ես։ Այսօր եմ եկել։ Ոնցես։ Լավ, դուք ոնց եք։ Ոչինչ, այսպես։ Հակոբն ու Կարենն էլ նոր են գնացել։ Գիտեմ։ Նոր եմ իմացել Նարեի հետ կատարվածի մասին։ Ննջասենյակում է։ Հա։ Մարկն էլ գնացել է բժշկի նշանակած դեղերը գնի, բայց Նարեին պիտի ասենք, թե նույնը Սամվելովնան վիտամիններ է նշանակել։ Ես չգիտեմ ինձ ոնց պահեմ Նարեին։ Ամենակարևորը երեխայի առվանգման հետ կապված ոչինչ չհիշացնես։ Նարենի վիճակի չի իրականությունը ընկալելու։ Առաջան, սա ևս մի դժվարություն է, որը բոլորս պիտի հաղթահարենք։ Բոլորիս համար է դժվար։ Մարա։ Մարկ։ Մարկ, ես չի պիտի գնա, ես ես ընթացքում պիտի Նարեի կողքը լինի։ Մարա ջան, ես ուր տեղը քեզ մի մեղադրի։ Հա, Մարա, այդ բոլոր ապրումները չեն կարող առանց հետևանք մնալ։ Լավ, ես բարձրանամ Նարեի մոտ։ Մարա, Մարա ջան, սրան խնդրում եմ էլի, Նարեին կտաս, հոգեբուժի նշանակած տեղերն էլ, պիտի Նարեն անպայման խմի սրանք։ Բայց նարենք ասես, որ բժշկու նշանակած վիտամինն են, ուղղակի ինքը քեզանից կրարցնի։ Մարա, եթե երեխայի մասին ինչ-որ բան հարցնի, խափի, բայց իրականությունը չասես, բժշկն այդպես ասել։ Որոշել է իրանակ ընկալանել։ Ինչ լավը որ եկել ես։ Տեսքդ շատ լավ, Անար ջան։ Սպասի, Մարա, ես էլ քո համար անակ ընկալունեմ։
Ռոբերտիկն է։ Ինչես տեսել չէ՞ տղայիս։ Տես ինչ սիրուն է։ Նար։ Բայց հիմա տղաս իմ մոտ չի։ Մարդու, չգիտես ինչի չան տալիս ինձ իմ տղային։ Նար։ Նար ջան։ Ռոբերտիկը նորից քո մոտ կլինի։ Մարկ գնել է քո վիտամինները։ Ինչ վիտամին։ Նես անվելով նայի նշանակած, այս վիտամինները պիտի անպայման խմես, որ քո բալիկը առողջ ծնվի։ Ես ոչ մի դեղ էլ չեմ խմի։ Այդ նույն բժիշկները ինձ իմ տղային չեն տալիս։ Հիմա իմ մասին մտածող են, հա դարձել։ Նոր։ Ասեցի չեմ խմի ոչ մի դեղ։ Ինչի ես ուզում որ խմեմ այդ դեղերը։ Ինձ ճիշտն ասա։ Ինչի ես ուզում որ խմեմ, հա։ Ո՞վ է քեզ ուղարկել։ Նոր։ Նոր ջան, ես ուզում եմ քեզ օգնեմ։ Ուզում ես օգնել։ Բոլորը տեք ասում, որ ուզում եք ինձ օգնել։ Բոլորը, բայց ոչ ոք ինձ չի օգնում։ Նոր ջան, քեզ ուզվել չի կարելի, խնդրում եմ։ Ուրեմն գնացեք ու իմ տղային բերեք։ Ես իմ երեխային եմ ուզում, հասկանում ես։ Իմ տղային եմ ուզում։ Գնացեք ու գողացեք բժիշկներից։ Բերեք, ես իմ տղային եմ ուզում, ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, մենակ իմ երեխայի։ Ինձ ոչ ոք չի օգնում։ Արե։ Մարկ, ինչի չես օգնում ի։ Ինչի չես բերում ինձ տղային, ինչի Մարկ, ինչի չես բերում ինձ երեխայինից։ Արե, անպայման, մենք երեխային կգտնենք, կբերեմ ես մենք։ Տեսնես են գազանները զգում են ցավ, ինչ որ ես եմ զգում։ Չէ, դժվար թե, երևի հույս ունեմ, որ քեզ դեռ կգտնեմ փոքրիկ։ Բայց ես դա երբեք թույլ չեմ տա, երբեք։ Լսում ես, քանի դեռ կենթանի եմ, իրան քեզ երբեք չեմ գտնի։ Փոքրիկ, ես քո դեմ ոչինչ չունեմ։ Բայց ես քո ծնողներին ատում եմ, ատում եմ։ Կուզես ճիշտն իմանաս, ես քեզ մի բան էլ լավություն եմ արել։ Դու իրանցից շատ վատ բաներ կսովորեիր։ Մեղքի զգացում, նա տանջում քեզ։ Մեղքի։ Ես մեղք չեմ գործել, որ ինձ վատը զգամ։ Քիչ էր մնում հավատայի Լաուրա։ Գիտես, այն ինչ որ ես անում եմ, այդ կոչվում է արդարություն։ Հասկանում եմ, բայց հիմա մենք երկուսս էլ նույն բանն ենք անում։ Այ դու էստեղ սխալվեցիր։ Այն ինչ որ դու անում ես, դու անում ես հանուն փողի։ Իսկ ես իմ աղջկան եմ կորցրել, ինձ ոչ մի նյութական արժեքներ չի հետաքրքրում։ Լավ։ Անկախ ամենիչից մենք հիմա նույն թիմում ենք։ Առայժմ նույն թիմից ենք։ Լավ, արի չվիճենք։ Վաղը մեզ շատ ծանր օր ասվում։ Ժաննան հասարակ մեկը չի, ու Ժաննային կոտրելը շատ դժվար է։ Մենք պիտի միասին լինենք, որ կարողանանք այդ գործը անենք։ Իսկ եթե Ժաննան փողերը չբերի, ի՞նչ ես անելու։ Եթե փողերը չբերի այդ դեպքում, մենք կդիմենք այս փոքրիկի օգնությանը։ Ճիշտ է, ռիսկային տարբերակ է, բայց ես վստահ եմ, որ աշխատող է։
դուրդ գալիս է։ Շատ հաճելի մտնոլորդը։ Գիտես, գրեթե ամբողջ օրը քաղաքի ռեստորաններով շրջել եմ, որպեսզի մեր հանդիպան համար հաճելի մտնոլորդ ապահովող վայր գտնեմ։ Լուրջ ես ասում։ Հա, չես հավատում, ամեն ինչ քեզ հաճոյանալու համար։ Շնորհակալ եմ։ Պատվիրենք, հետո զրույցը կշարունակենք։ Բարև ձեզ, ինչ կպատվիրեք։ Ինչ տիկինը կամենա։ Մա։ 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 Ալո։ Բարև Ռուզան ջան։ Բարև Վահե ջան։ Ռուզան ջան, կարող եմ իմանալ մաման ուրա գնացել։ Եկա տանը չէր։ Զանգում եմ, չէր պատասխանում։ Ռուզան ջան։ Հա Վահե ջան։ Հիմա գիտես մաման ուրա գնացել թե չէ։ Վահե ջան, ճիշտն ասած մաման ասում էր, որ ես երկուրը ինչ որ պետք է դասընկերու հետ հանդիպեր։ Կոնկրետ չգիտեմ ուրա գնացել։ Բանչի ես մի հատ դեր չի բայ։ Լավ, մերսի Ռուզան ջան։ Հալա մի գործեր լավ են։ Հա, հա Վահե ջան, նորմալ է։ Կոմոդ նորմալ է ամեն ինչ։ Միջև էս պահը նորմալ էր։ Լավ Ռուզան ջան, բարի գիշեր։ Լավ բալես, բարի գիշեր։ Վայ ալա ալա։ Չէ, ես ամեն ինչից լավ հոտ չի գալիս։ Դասընկերուի։ Էդ ինչ դասընկերուի, որ ես չեմ լսել դրա մասին։ Գագիկ, իսկ Զինան տեղի ակա, որ մենք այսօր պիտի հանդիպեինք։ Չէ, բայց արի այսօր Զինան։ Այդ մի բանով մենք նման չենք։ Ընկերներս ասում են, որ ես յուրահատուկ ձայն ունեմ։ Իմիջալոց եթե ուզենայի, ես վաղուց արդեն հայտնի աստր դարձած կլինեի։ Լուրջ ես ասում։ Ահ, չես հավատում։ Ես այդպիսի բան չասացի։ Չէ, այդպիսի բան չասեցիր, բայց աչքերիցը տեսնում եմ, որ չես հավատում։ Գիտես, կնոջս մահվանից հետո ես երբեք չեմ երգել։ Բայց այսօր առաջին անգամ մոտս ցանկություն առաջացավ երկելու։
Սուր ես գնում։ Չլինի՞ որոշել ես երգել։ Եթե կարողանամ, մեծ աչիկով կնվիրեմ քեզ իմ հոգուս երգը։ Լիան, ուր ա մերդ։ Վահետ, ի՞նչ ձև ես խոսում։ Կրվել ես էլի մամայի հետ։ Մաման պետի տունը լինի, որ կրվենք։ Չի տանը, չի մաման։ Լիան, չես լսում, ինչ եմ խոսում։ Եկել եմ տուն տանը, չի, չեմ կարողանում գտնեմ։ Ցանկվում չի պատասխանում։ Վահե, մաման ինձ ոչ մի բան չի ասել։ Սպասի, ես հիմա զանգեմ ռուզանցեցիային, տեսնեմ, կարող եք ինչ-որ բան գիտի։ Ոչ մի նորմալ բան էլ չգիտի, նոր եմ զանգել իրան։ Լիան, այն ձեր քերին տաննա։ Հավա հետ տաննա։ Ինչ կապ ունի քերին։ Հետ ուղակի հարցնում եմ։ Լավ, Լիան, որ մի բան իմանաս, զանգի։ Լավ, դու էլ կզանգես։ Հնարավոր բան չի։ Աստերը դու իրոք շատ լավ ես երգում, ոսկեր չեմ գտնում ասելու։ Դա կախված է նրանից, թե ում համար եմ երգում։ Կանչելեք, պարոն Գալստյան։ Ասար կսեմ, ըստիր։ Վաղն առավոտյան իզ մոտ ես բերում են գերեզմանատան պահակին։ Ինչ պահակ։ Են գերեզմանատան, որտեղ որ Լաուրա Մելոյանի աղջիկն է թաղված։ Հա, բայց մենք արդեն այդ մարդուն հարցաքննել ենք։ Իսկ ի՞նչ թվում է, լավ չեք հարցաքննել։ Եթե Լաուրա Մելոյանն այս ամենն անում է իր աղջիկը վրա ժլուծելու համար, ուրեմն այս ընթացքում հնարավոր չի, որ կոնե նա մի անգամ այցելած չլինի աղջիկա գերեզմանին։ Ինձ թվում է, որ ծաղիկներ բերողը հենց Լաուրան է եղել։ Ժամանակ չկորցնես, հենց առավոտյան կզբաղվես այդ հարցով։ Եղավ, առավոտյան այստեղ կլինի։ Կարող ես գնալ։ Ուզում եմ ասեմ, որ ոչ մեկ մամայիդ չի պարտադրել գնալ հանդիպման, ոչ էլ քերինա կանֆետով խաբել մամայիդ։ Կարեն, կանֆետով չէ, բայց քո քերին մամայիդ նման, մարդկանց համոզելու, մարդկանց խելքը ուտելու հատկություն ունի։ Արդեն լրիվ ուրիշ բաներ ես խոսում, Լիաննա։ Չէ, Մարկ Ժանան ինչ-որ պատմության մեջ անկել։ Այսօր եկել էր իմ օֆիս, փող էր ուզում, խնդրում էր, որ օգնեմ։ Անցած անգամ Ժաննային մեծ փողեր էին պետք, որովհետև կամուն էր խաղի մեջ ու սպառնում էր, որ ինձ կվերացնի։ Կարծում եմ ես էլ դու էլ նույն բանն եք մտածում։ Ես ընդհանրապես ռեստորան դուք ես հայլու մեջ նայում ես, հիմար աղջնակին մնա աչկերդ փայլում է, ինչատեք ես ռեստորան տանող ու ծանիկ նվիրող ա եղել։